Ողջույն Factors TV-ի հյուրը միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի հիմնադիր Սիոպա Սաֆարյանն է, բարձրացավ Սաֆարյան. Սաֆարյան, Ադրբեջանի նախագահը հայտարարում է, թե Հայաստանը չի կատարել նոյեմբերինից բխող պարտավորությունը, կապ չի ստեղծել Ադրբեջանի նախիջևանի հետ, ասում է, այդ և այլ հարցերը մնացել են անցյալում, իսկ նրա ներկայացուցիչ Ամիր Բեկովը վերջերս շարունակում է արևմտյան մամուլում հարցազրույցներ տալ, ապացուցելու համար, որ Հայաստանի վրա մտադիր չեն հարձակումներ գործել, որ կեղծ է Զանգեզուրի միջանցքը գրավելու նպատակով Ադրբեջանի կողմից պատերազմ սանձազերծելու այդ վտանգը, խոսույթը, իրոք նպատակ չունեն նրանք այսպես պատերազմի, և ինչպես կգնահատեք նաև Ալիևի խոսքը. Ադրբեջանը ստում է իհարկե այժմ բազմաթիվ նախազգուշացումներից հետո իրենք հասկանում են, թե ինչու են փոխում այդ դիսկուրսը, որի իբրև թե երբ օգտագործել էին միջանցք անվանումը, դա ի նկատի ունեցել ուղղակի տրանսպորտային հաղորդողիները, բայց եկեք մի փոքր հետ գնանք մեր փերոզադիտողի հետ միասին, որովհետև սեպտեմբերի, անցած տարի սեպտեմբերի 13-ի հարձակումից հետո միջազգային մակարդակում լուրջ, այսպես ասեմ, զրույցներ են տեղի ունեցել Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների մասնակցությամբ, դրանք սկիզբ առան սեպտեմբերի 29-ին, երբ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը և Ադրբեջանի նախագահի օգնական խորհրդական Հիքմետ Հաջիևը հրավիրվեցին Միացյալ Նահանգներ անվտանգության խորհրդի քարտուղար Ջեք Սալիվանի մասնակցությամբ զրույցների, որը այնուհետև տեղափոխվեց Ժնև, որտեղ հանդիպեցին Ջեյհուն Բայրամովը և Արարատ Միրզոյանը, երկու երկրների երկուսնախարարները, և ապա Պրահայում հոկտեմբերի 6-7-ին տեղի ունեցավ հայտնի հանդիպումը Շարլ Միշելի, Մակրոնի և ուրեմն Գրանադայի հանդիպումը։ Չէ, անցած տարվա մասին խոսում եմ, որովհետև պայմանավորվածությունները և մեղադրանքները ժամանակ է եղել, ես ինչու եմ նախապատմությունը պատմում, որովհետև այդ հանդիպումներում Ադրբեջանին ուղիղ հարց է տրվել, դու Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներ ունես, թե ոչ, ինչին սկզբից թեթևի թանկով, ապա մի փոքր հստակ պատասխանվել է, որ ոչ, ես պահանջներ չունեմ, հարցը ծագել է այն բանից հետո, եւ որ Հայաստանը այդ զրույցներում Ադրբեջանին մեղադրել է Ջերմուկի մատույցներ հասնելու, Հայաստանի տարածքից 160 քառակուսի կիլոմետր ուրեմն օկուպացնելու համար, իսկ Ադրբեջանը Հայաստանի նկատմամբ իր գործողությունները արդարացրել է, թե իբրև դրանք վիճելի տարածքներ են, այսինքն սահման չկա, դա իր տարածքներն են, պայմանական իրենք ասում են, դա մեր տարածքն է, ով ասում ենք Հայաստանի տարածք ենք մտել, մենք մեր տարածքում ենք, և երկրորդը, որ Հայաստանը ռևանշի է պատրաստվում, որին հաջորդել են շատ հայտնի պայմանավորվածություններ, ասել են, դե եթե երկու կողմը միմյանց մեղադրում եք, որ սահմանը ճշգրտված չէ և Ադրբեջանը հրաժարվում է, որ ինքը Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածքում է, առաջին տեղակայվ, և երկրորդ պատճառը, եթե Ադրբեջանը կասկածում է, որ Հայաստանն է ուզում ռևանշի ձգտել և վերադարձնել ուրեմն Քարվաճար և այլ և այլ Արցախ, և Հայաստանը մեղադրում է Ադրբեջանին, որ ուզում է Հայաստանի հարավասյունիքը պոկել, կամ Գեղարքունիքի հատվածներ, կամ Վայոցձորի, այդ բոլորի մասին չխոսենք, հասարակությունը շատ լավ գիտի, այդ դեպքում երկու բան ենք պայմանավորվում, մեկը ուրեմն դեմարկացիա է կանում և դելիմիտացիա է կանում սահմանի, որպեսի դրանից հետո պարզ լինի, թե ով որտեղ է կանգնած, այսինքն Հայաստանի մեղադրանքներն են ճիշտ, թե Ադրբեջանի արդարացումներն են ճիշտ, որ ինքը իր տարածքներում է, երկրորդը ուրեմն ստորագրում եք խաղաղության պայմանագիր, ես ինչու եմ սա ասում, որովհետև հայհասարակության մեջ այդ խաղաղության բառի վրա շատ են սևեռվում, բայց իրականում այս զրույցների կոնտեքստում և Ալմատիի համաձայնագրի ճանաչումը եղել ավելի շատ իրար վրա չհարցակվելու պարտավորություն, այսինքն այն ինչ որ անվանվել է խաղաղության պայմանագիր, իրականում եղել է նպատակ ստանալ մի հայտարարություն, որի տակ ստորագրել են Հայաստանը և Ադրբեջանը, որ միմյանց նկատմամբ միմյանց վրա չեն հարցակվել, բայց այստեղ մի ուրիշ հարց է գալիս ձեր նշածին լրացնող ուղղակի, տեսեք, եթե Ադրբեջանը իրոք չի
պատրաստվում հարձակվել Հայաստանի Հանրապետության վրա։ Ինչու չի ճանաչում 29800 քառակուսի կիլոմետր տարածքը թվով։ Հարգելի Ռոբերտ, դա է չափելի դա։ Երկրորդ պատճառը, ես ձեր հարցին եմ վերադառնալու, դուք չտայիք այդ հարցը, ես դրա վերադառնալու էի։ Ուրեմն առաջինը ասում են սահմանը դեմարկացրեք, դելիմիտացրեք, հարց են տալի կողմերին, ինչ ժամկետներում է հնարավոր դա անել։ Ասում են մինչև տարեվերջ, ուշադրություն դարձրեք, հոկտեմբերի 6-ին 7-ին պայմանավորվում են, որ երկու ամիսը բավարար է Հայաստանի եւ Ադրբեջանի այսպես չակերտավոր վիճելի սահմանը համաձայնեցնել։ Եվ երկրորդ պատճառը ասում են, դե եթե, քանի որ երկուսն էլ կասկածում եք, որ միմյանց վրա հարձակվելու ուտադրություններ ունեք, այդ դեպքում Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանով տեղակայվում է Եվրոմիության դիտորդական խումբը, համաձայնեք։ Հայաստանը լիարժեք տալիս համաձայնություն, Ադրբեջանը կեսբերան է տալիս համաձայնություն։ Հիշում եք այդ հաղորդագրությունը, Ադրբեջանը կհամագործի եւ կհամագործի Կապավի համատարություն չի կրել։ Այն չափով, որ չափով, որ դա կառնչվի, ուրեմն Ադրբեջանը։ Այլ հարց, որ հետո վրա կրակեց։ Հիմա այս համաձայնությունը տալիս է Ադրբեջանը երկու ամիս, ուստ որ ինչու են տեղակայում Եվրոմիության դիտորդները։ Եվրոմիության դիտորդները միայն տեղակայված չեն, որպեսի մոնիտորինգ իրականացնեն, դիտարկում իրականացնեն, թե ով է ում վրա հարձակվում, այլ նաև նրանք տեղակայվել են, որպեսի նոյեմբերի 26-ի, 21 թվականի նոյեմբերի 26-ի Եռակողմ հայտարարության հիման վրա, որտեղ ֆիքսված է, որ Ռուսաստանը պիտի քարտեզները տա, Եվրոմիությունը պիտի խորհրդատվություն իրականացնի դեմարկացիա եւ դելիմիտացիա։ Ասում են, ձեր արանքում կգանք կկանգնենք, բացի այն, որ երբ որ Հայաստանը ուզենա ռևանշի դիմել, մենք կզգուշացնենք Բրյուսելին, եւ նաեւ եթե Ալիևն ուզենա հարձակվել Ադրբեջանի Հայաստանի վրա, ելի կտեղեկացնենք Բրյուսելին, եւ պարզ կլինի, թե ով է ում վրա հարձակվում, այլ դրա հետ միասին նաեւ, եւ որ դուք դեմարկացիան անեք, մենք կգանք արանքում կկանգնենք, մեջտեղում կկանգնենք, եւ դուք ուրեմն սահմանը կհստակեցնեք։ Իսկ ինչպես բացատրել ներկա վարկագիծը։ Հիմա դա եմ ասում, դրանց անջապես հետո դրա հետ կապված նաև այլ պայմանավորվածություններ են եղել, որոնք Բաքուն խախտել է։ Բաքուն նաև այդտեղ պայմանավորվում, ասում է, ես չեմ ուզում, որ Հայաստանը Ղարաբաղի հարցերով քննարկվի, սա իր գործը չի, ասում են, դա չես ուզում, ուրեմն Բաքու Ստեփանակերտ երկխոսությունը պիտի մեկնարկի, եւ դա պիտի լինի միջազգային մեխանիզմի ներքո, միջազգային մասնակցությամբ։ Այս բոլոր պայմանավորվածությունները սկսում են խախտվել, Ադրբեջանը խախտում է, Լաչինի միջանցքը փակվում է դեկտեմբերի 12-ից, 13-ից, հետո հաջորդում է մեր զարգացումները, բանակցությունները ընդհանրապես կանգ են առնում, եւ միայն մայիսին, երբ որ կրկին արտգործնախարարները հրավիրվում են Վաշինգտոն, այնտեղ ասում են, դուք նախկինում ունեցել եք այս պայմանավորվածությունը, հիմա բացատրեք, ով է խախտում պայմանավորվածությունը։ Հայաստանը միաձայն միանշանակ կողմ արտահայտվում այդ ամեն ինչին, բայց մի կարևոր զարգացում, հիշեք, ինչու էր երկու ամսով տեղակայվել եվրոպական դիտորդները, որովհետև մինչև տարեվերջ պիտի հստակեցված լիներ սահմանը, Ադրբեջանը չի անում դա, մեկնաբանում են, որ մենք քարտեզ չունենք, եւ չի համաձայնվում ոչ 75 թվի քարտեզին, ոչ էլ ԽՍՀՄ վերջին քարտեզին, որին հղում կար Գրանադայի հայտը։ Դրա համար մայիսյան եւ հունիսյան հանդիպումներում, եւ որ կրկին հրավիրվում են Բրյուսել, ասում են ընկերներ, որտեւ գիտեք, եթե որ Ադրբեջանն ասում է, ես ճանաչում եմ, Ադրբեջանը ասել է, ես ճանաչում եմ Հայաստանի տարածքային ամբողջականությունը, բայց չի ասել ինչ տարածքում, որ սահմանագծով եւ ինչ չափի, որի պատճառով Բրյուսելում ասում են երկու բան ենք ֆիքսում, ուրեմն քարտեզ, որի հիման վրա պարզ կլինի, եւ տարած երկու երկրների տարածքներ 29800 եւ 86600, որովհետև Ադրբեջան, ինչպես նշեցի, անցած տարի ինքը չի ասել, որ ես խախտել եմ սահմանը, ասել է, ես իմ տարածքում նստած եմ, դրանք իմն են։ Եվ որից հետո, արդեն երբ նրան հրավիրում են, Ալիևին հրավիրում են Բրյուսել, որ արդեն Բաքու Ստեփանակերտ երկխոսությունը տապալել էր, Բրատիսլավայի հանդիպում, Սոֆիայի հանդիպում չհամաձայնեց, եւ որ իրան հրավիրեցին, ինքը սկսեց մեկնաբանեց, հետաձգվեց մի հանդիպում, եթե կհիշեք, ինքը ասեց, Էրդողանենք մեր մոտ են եկել, մենք զբաղված ենք հյուրեր ընդունելով, չենք գալու, որից հետո եւս մի անգամ չեն ներկայանում, Գրանադա չեն ներկայանում, եւ արդեն եվրոպական կողմը հասկանում է, որ խախտել է։ Գրանադա չեն ներկայանում, բայց ասում են կգնանք Բրյուսել, հետո Բրյուսելի հանդիպումը գալիս է, դրան էլ չեն։ Դե հիմա էդ եմ գալիս, եւ որ ինքը իրան ասեցին, Շարլ Միշելը զանգեց Ալիևին եւ ասեց, ինչու՞ չես ներկայանում Բրյուսել, ինքը ասեց, կամ Գրենադա, ինքը ասեց, Մակրոնը ինձ դուրս չի գալի, Մակրոնը լավ տղա չի, ես իր հետ չեմ հանդիպել, դրա համար Գրանադայում Մակրոնը եւ Միշելը
եւ Շոլցը եւ Փաշինյանը ստորագրում են մի հայտարարություն, որը իրականում Մայիսյան հանդիպման տեքստն է, որին Ադրբեջանը նախնական այո է ասել, բայց ոչ հրապարակավ, ոչ հրապարակավ շեշտում եմ։ Եվ հիմա ասում են դե լավ, Մակրոնը դուրս չի գալի, քանի որ Մայիսին դու ասել ես սրան կողմեմ, հիմա կգաս առանձին Նիկոլ Փաշինյանի եւ Միշելի հետ կստորագրես ես ամեն ինչը։ Հիմա ասում են Միշելը մեր դուրս չի գալիս, որը ստորագրել է Գրանադայի հայտարարության։ Ես ամեն ինչը ցույց տալ եւ այդ արանքում ուշադրություն դարձեք ի՞նչ տեղ ունեցավ։ Եվ որ Եվրոմիությունը հասկացավ, որ պրոբլեմը, այսինքն ապացուցվեց, որ պրոբլեմը Բաքուն է, Բրյուսելում արդեն ինչ արեցին։ Եվրոխորհրդարանը ընդունում է շատ խիստ բանաձև, այո, եւ ԵԽԽՎ-ն անդունու շատ խիստ բանաձև Ադրբեջանին մեղադրելով էթնիկ զտումների մեջ։ Եւ նույն սեպտեմբերի 19-ին արդեն Գերմանիայի արտգործնախարարը, Գերմանիայի արտգործնախարարը սեպտեմբերի 19-ին Ադրբեջանի հարձակման օրը հայտարարություն է տարածում պաշտոնական, որ Ալիևը Ադրբեջանը բանը խախտել է Արցախի վրա չհարձակվելու իր խոստումը։ Բայց ով լինի Իլհամ Ալիևի տեղը, որ գնա Բրյուսել բանակցելու, որտեղ իրեն դատապարտում են, իրեն հիշեցնում են իր հանցագործությունների մասին, սպառնում են պատժել, եվրոպական խորհրդանն ընդհանրապես կոչ է անում հանձնաժողովին գազ այլևս չգնել։ Ալիևը ինչ է ասում։ Մենք ստացանք մեր տարածքային ամբողջականությունը, ճանաչեցիք, գրավեցինք Արցախը, քանի որ ճանաչեցիք, իհարկե դա մանիպուլյացիա, բայց ամեն դեպքում իրենց կողմից դա մեջ է բերվում։ Հիմա էլ ձեզնից ստանալու բան չունենք, Ռուսաստան կամ Թբիլիսի։ Հիմա խնդիրը հետևյալի մեջ է, այո, ճիշտ եք ասում, հիմա այն վիճակն է, որ Եվրոմիությունը կամ պիտի որոշակի ճնշումները ուժեղացնի եւ Ալիևին բերի ուրեմն Բրյուսել, կամ պիտի Ալիևին արդեն դնի սանկցիաների տակ։ Ռոբերտ, ես եւ դուք մի քանի օր առաջ Բրյուսելում էինք եւ տեսակ Եվրոխորհրդարանի առնվազն երկու պատգամավորների շատ սուր հայտարարություններ այս թեմայով, երբ իրենց հարցուղվեց, թե ինչու Ադրբեջանի նկատմամբ սանկցիաներ չեն կիրառվում, դուք պատասխանը լսեցիք։ Մեզ պատասխանեցին, որ իրենք էլ այդ հարցը բարձրացրել են Եվրոպական Կոմիսիայի հանձնաժողովի առջև եւ ասել են, որ եթե մենք բարձրացնենք, եթե մենք դնենք սանկցիաների խնդիրը, մի կողմ թողնելով, որ 27 երկիր պիտի միանշանակ կողմ արտահայտվի դրան, բացի դա, դա տանելու է նրան, որ Եվրոմիությունը չի լինելու այլևս միջնորդ բանակցություններում եւ Ալիևը եւ Հայաստանը մնալու են Պուտինի եւ Ռուսաստանի միջնորդության հույսին, որովհետեւ այլ բանակցորդ այլևս չկա։ Բայց բոլոր օրերս ռեգիոնում է։ Բայց դուք տեսեք, ինչ ասացին նաև Եվրոպական խորհրդանի պատգամավորները, ասին, սա չի նշանակում, որ Եվրոմիությունը, Բրյուսելը այլ լծակներ չունի Ադրբեջանի վրա ազդելու, եւ իրենք դրել են Ադրբեջանի պատգամավորների մուտքը արգելելու խնդիրը, եւ եթե Ադրբեջանը իրեն շառնակի պահել այս կերպ, մանավանդային բանից հետո հիշում եք, թե ինչպես իտալացի եւ ֆրանսիացի պատգամավորները զայրացած ասում էին, որ նրանք նույնիսկ մենք գնացել ենք Եվրոմիության դիտորդների հետ, գնացել ենք Հայաստանի հարավ-արևելյան սահման եւ նրանք մեզ սպառնացել են, Ադրբեջանի դեսպանը եւ ասում էր ով է թույլ տվել նրանց մեզ սպառնալ մեր աշխատանքի ընթացքում, ով է թույլ տվել Եվրոպական Պարլամենտի մասին ընդունել հայտարարություն Ադրբեջանի մեջլիսում, եւ ով է թույլ տվել հայկական սփյուռքին Եվրոպայի քաղաքացի հանդիսացող մարդկանց վիրավորել։ Եվ նրանք խոսում էին, որ այս տեմպերով շարունակելու դեպքում Ադրբեջանի պատվիրակությունների վրա կդրվեն նախազգուշացնող սանկցիաներ, այսինքն Ադրբեջանի խորհրդարանականները այլևս հնարավոր է չկարողանան մուտք գործել։ Ինչ կասեք Վաշինգտոնյան տրեքի մասին, պարոն։ Դե ես կասեմ, Վաշինգտոնյան տրեքը առանց եվրոպական տրեքի չի աշխատել երբեք, երբեք։ Դրա համար եմ ասում, եթե Եվրոմիությունը արանքից դուրս է գալիս, Վաշինգտոնի դիրքերը բավականին թուլանում են այս ամեն ինչում, որովհետև պայմանավորվածությունները եվրոպական հարթակի վրա են ֆիքսվել, որովհետև բոլոր միջանցքի կարգավիճակի, այսպես կոչած միջանցքի, հիշում եք, ի վերջո նույն Բրյուսելում է որոշվել, որ Հայաստանի տարածքային ամբողջականության խախտում չի կարող տեղի ունենալ, Հայաստանի տարածքով անցնող տարածաշրջանային ճանապարհները պետք է ապաշրջափակվեն երեք սկզբունքների պահպանմամբ, այն է սուվերենություն, իրավազորություն եւ փոխադարձություն։
եւ որը բացառել է։ Դրա համար այ վերադառնալով հարցի ամենասկզբում, Ադրբեջանը շատ լավ հասկանում է, որ իրեն արդեն բռնացրել են պայմանավորվածությունները խախտելու մեջ։ Մինչ հիմա ինքը հայտարարում է, թե գիտեք, նոյեմբերի 9-ի 9-րդ կետը չի կատարել Հայաստանը, մեջ ճանապարհ չի տվել, Ադրբեջանը քաջ գիտակցում է, որ եվրոպական ինստիտուտների բանաձևերում դրված է, թե ով է խախտել պայմանները։ Եվրոպարլամենտի այդ բանաձևը հենց դրա մասին է։ Արցախի հայաթափումը նախատեսված չի եղել, ուրեմն Արցախի վրա ռազմական ուժի գործադրումը եղել է Ալիևի կողմից տրված բանավոր խոստում, որը նրան հիշեցեցին սեպտեմբերի 19-ին Գերմանիայի արտգործնախարարը եւ հայտարարությամբ եւ նաեւ ՄԱԿ-ի ամտանգության խորհրդի ելույթում եւ Ֆրանսիան Եվ մյուս երկրները բոլորը խոսել են, թե ով է խախտել նոյեմբերի 9-ի հայտարարությունը։ Ալիևը այլևս որևէ հիմք չունի Հայաստանի հետ խոսել նոյեմբերի 9-ի հայտարարության մասին, որի 8 կետերը ինքը եւ Ռուսաստանը խախտել են, ինչպես ռուսները կասեին, բեսբոժնի, անաստված ձևով։ Ռուսաստանի դերին անպայման կգանք։ Հիմա տեսեք, երբ որ ադրբեջանական կողմը բոյկոտում է արևմտյան ձևաչափեր, ես ուզում եմ հասկանալ, արդյոք արևմուտքը մի քայլ առաջ է առում, գիտակցելով, ինչպես Գերմանիայի արտգործնախարարն է ասում, որ այս մարդը պայմանագրեր չի պահում, պայմանավորվածություններ, եւ Ֆրանսիայի կողմից զենքի վաճառքը Հայաստանի Հանրապետությանը եւ պարտավորվածությունը ստացյալ պայմանագրային աջակցել զինված ուժերի բարեփոխմանը։ Միացյալ Նահանգների կողմից պատրաստակամությունը աջակցել Հայաստանի զինված ուժերի բարեփոխումներին։ Կարելի է սրանք գնահատել նաեւ Ադրբեջանի, այսպես ասենք, ոչ կառուցողական վարքագծի տիրույթում, որ մենք աջակցելու ենք Հայաստանի զինված ուժերին, հույս չունենաս պատերազմ։ Այո, Ադրբեջանի, գիտեք, ես չեմ ուզում անուններ տամ, բայց եվրոպական կողմի շատ ներկայացուցիչների հետ զրույցներում եւ այդ անցած օրերի ընթացքում եւ դրա նախորդաշրջանում այսպիսի շատ լուրջ մակարդակի պաշտոնյաներ, որոնք այցելել են Հայաստան, որոնց հետ նաեւ առիթ ունեցել եմ հանդիպելու ես, իրենք ասել են, մենք հասկանում ենք սանկցիաների խնդիրը, նա բացարձակապես վաստակել է սանկցիաների տակ ընկնելու իրավունքը, բայց ինչպես դուք ինքներդ հրապարակավ լսեցիք եվրոպական պարլամենտականներից, նրանք ասացին, եթե դուք ուզում եք, որ Հայաստանը մենակ մնա Ադրբեջան-Ռուսաստան այդ տանդեմի դեմ եւ մնա մեկ միջնորդ Ռուսաստանը, ապա այո, Եվրոմիությունը կարա սանկցիաներ կիրառի, բայց Եվրոմիությունը իհարկե երկու պատճառ եւս ունի Ադրբեջանը կատոնսան սանկցիաները չկերալու եւ նաեւ դժվարությունը, վերջո մենք գիտենք, որ Եվրոմիության որոշ երկրները, ինչպես Հունգարիան է, Ալբանիան է, որոնք նաեւ ցույց տվեցին, որոնցից Ալբանիան նաեւ դա ցուցադրեց ՄԱԿ-ի ամտանգության խորհրդի այս վերջին իստերում, ըստ էության նրանց համաձայնությունը մի քիչ խնդիր է լինելու, որտեղ Ուկրաինայի դեպքում անգամ Եվրոմիությունը ռոբլեմ ունեցավ, այն դեպքում, որ պատերազմը իրանջական սահմանին է տեղ ունենում, հա, ուկրաինական, Ուկրաինայի ներխուժումը, Ռուսաստանի ներխուժումը Ուկրաինա, եւ այդ երկրները բավականին պրոբլեմատիկ են հենց Ուկրաինայի պատճառով սանկցիաներ կիրառելու։ Բայց եթե նույնիսկ այս դժվարությունը մի կողմ թողնենք, մեկ այլ խնդիր էլ կա, նրանք ասում են, որպեսի այդ պատժելու խնդիրը չլուծի, շատ ավելի կարևորը Հայաստանին զորակցելու, ամրապնդելու, պաշտպանունակությունը, դիմադրողականությունը բարձրացնելու հարցում մեր քաղաքականությունը։ Առավել արդյունավետ մեթոդ ջի, կան նույնիսկ սանկցիաներ։ Ես, եթե ես չեմ ուզում բանանեմ, ես այնուամենայնիվ իրենց այդ բոլոր հանդիպումներում շարունակում եմ պնդել, որ սանկցիաներ պիտի լինեն, այսինքն ես պահանջում եմ, որ երկուսն էլ լինեն, որովհետև ըստ էության Ադրբեջանը արդեն վտանգավոր խաղեր է, ու Ադրբեջանը Հայաստանի համար վտանգավոր խաղեր արդեն տվել է, բայց նրա քաղաքականությունը արդեն ինքնին արդեն վտանգավոր է դառնում Եվրոմիության համար, եւ Եվրոմիությունը նույնպես պիտի շահագրգռված լինի դրա կանխարգելմամբ, հետեւաբար ողջ գործիքագազում պիտի օգտագործի, այո, Հայաստանին աջակցելուց մինչեւ Ադրբեջանին զսպում եւ Ադրբեջանի պատժում։ Բայց քանի որ այդպիսի հետևանքներ կան նաեւ, այո, ձեր հարցին պատասխանելով ասեմ, Ադրբեջանը իր պահվածքով մեծապես օգնում է այս պահին Հայաստանին, որովհետև տեսեք, Հայաստանի պաշտպանության նախարարը հռոմում է, ուրեմն ինչպիսի լայն աշխարհագրությամբ Հայաստանի պաշտոնյաները այցելություններ են ունենում Փարիզ, վարչապետական խորհրդի քարտուղար Բրյուսելում նաև մեզ հետ զրույցում ասում էր, որ դիմել են Եվրամիության նաև անվտանգային գործակցությունը խորացնելու ուղղությամբ։ Շատ ճիշտ եք հիշում եք այն գործիքի մասին, եվրոպական խաղաղ
Haotian facility, et bana vor arten elaveli amrapandum evromiutian, chasem razmakam, et razmak khagakakan nerkayutyun khagakutyan amrapanduman ev apavoman dashtum. Այսինքն եւ սրան էլ գումարած, որ բազմաթիվ երկրներ, եվրոմիության երկրներ, որոնք նախկինում հրաժարվում էին Հայաստանին սպառազինություններ վաճառել հապկին անդամակցելու պատճառով, այժմ արդեն կարծեք թե կանաչ լույսը վառվել է, հասկանալով, որ Հայաստանը արդեն դուրս է ՀԱՊԿ-ից եւ ՀԱՊԿ-ի որոշմամբ եւ Ռուսաստանի որոշմամբ եւ հետեւաբար Հայաստանի նկատմամբ Հնդկաստանից սկսած մինչեւ Եվրոպական երկրներ արդեն սկսել են ռազմատեխնիկական համագործակցության պայմանագրեր կնքել։ Այս հրա մոտիվացիան, շատ հրա մոտիվացիան, ես ասացի, դրա մոտիվացիան։ Մենք հայ-ադրբեջանական տիրույթում ենք, թե Ռուսաստանի գործոնը։ Դա ՈՒՌԶ-ի Ադրբեջանին, գիտեք, Ֆրանսիայի նախագահ Մակրոնի ելույթը, հերթա ելույթը անցած տարի հենց այդ ուրեմն Պրագայի գագաթաժողովից հետո ինքնին բացատրում է այս ֆենոմենը, եւ որ Ֆրանսիան ըստ էության Ադրբեջանին մեղադրեց Ռուսաստանի ձեռքում գործիք լինելու, Ռուսաստանի եւ Թուրքիայի ձեռքում գործիք լինելու եւ Հայաստանի դեմ օգտագործվելու մեջ։ Հիշեք, թե ինչից սկսվեց ֆրանս-ադրբեջանական ուրեմն հայտնի լարվածությունը։ Մակրոնի նկատմամբ իրենց ուրեմն սկսեցին մեղադրել Ալժիրում Ֆրանսիային ցեղասպանություն կատարել եւ այլն մեջ եւ այլն։ Գործիքացիների իրավունքները, գործիքացիների իրավունքները պաշտպանել։ Հիմա այդ ամեն ինչ ինչու եմ ես ասում, որովհետեւ ձեր ասած հարցի պատասխանը հենց դա է, իրենք հենց հասկանում են, որ մենք էս դուլ չենք տա, մենք ըստ էության, եթե ուշադրություն դարձնեք Մաքի ամտանգության խորհրդում Ֆրանսիայի, Գերմանիայի ելույթին, մենք կարող ենք դժգոհություն ունենալ, որ այդ աջակցությունը բավարար չի եղել Արցախը պահելու համար, այդ Արցախի ժողովրդի ամտանգությունը ապահովելու համար, բայց ամենայն դեպս այդ երկրների ելույթները շատ նման են եղել Հայաստանի ամտանգության երաշխավորի ելույթներին, որտեղ նույն Գերմանիայի արտգործնախարարը ասաց, մենք թույլ չենք տա, որ դուք ոչ միայն Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ օգտություն անեք, այլ Հայաստանի ինքնիշխանության եւ Հայաստանի ժողովրդավարության։ Այս երեք բանը Գերմանիայի արտգործնախարարի ելույթում գնացել է, որը շատ կարեւոր է։ Ֆրանսիայի ելույթի մասին չասեմ, դա բացարձակապես Հայաստանի դաշնակցի, ռազմավարական դաշնակցի ելույթ է։ Հա, հիմա ինչ եմ ուզում ասել, անշուշտ եվրոմիության երկրները հասկանում են եւ աշխարհագրությունը սատարման Հայաստանի ավելանում։ Բնականաբար։ Բնականաբար, որովհետեւ եւ դրա համար Ադրբեջանը տեսնում է եւ հիմա սկսել է զգուշավոր լինել, դե լավ, եթե ձեզ դուր չի գալի Միջանցք բառը, օգտագործեք ճանապարհ, բայց դուք մեկա պետք է ճանապարհը տաք նոյեմբերի 9-ով, այդպեսի բան աստորագրված եւ այլն։ Նոյեմբերի 9-ով ստորագրված է, որ Արցախը ռուսական պատասխանության գոտի է։ Հետևաբար, իդ վերադարձեք 100,000, 120,000 արցախցիներին իրենց հայրենիք եւ վերականգնեք նոյեմբերի 9-ը։ Առանց հեքիաթներ պատմելու։ Հիմա ամբողջ խնդիրը նա է, որ Հայաստանի չկարողացան փոկել։ Հայաստանի չկարողացան փոկել նաեւ ռազմական եղանակով, որովհետեւ Եվրոմիության դիտորդները, ես արդեն շատ մանրամասն նկարագրեցի, թե ինչ առաքելությամբ են գտնվում Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ես մի ինֆորմացիա էլ բաց թողնեմ կոնֆիդենցիալ։ Անցած տարի, եւ որ շատ կարեւոր մի պաշտոնյայի հետ էի խոսում եվրոպացի, ասեցի, բա Ալիևը արդեն որիորդ անգամ հայտարարություն անում, որ ինքը դեմ է բանի, Եվրոմիության դիտորդների տեղակայմանը, որ Ռուսաստանն ասում է, Եվրոմիությունը Բրյուսելը պիտի հաշվի առնի Ադրբեջանի կարծիքի եւ մտահոգությունները, հիշում եք Մարիա Զախարովան քանի անգամ ստանձնեց եւ նույնիսկ Լավրովը ստանձնեց Ադրբեջանի արտգործնախարարի խոսնակի անփառունակ պարտականությունը, եվրոպացի պաշտոնյան ասեց, Ալիևը այլ խողովակներով Բրյուսել ուղարկում է, որ իմ, այսպես ասած, հաչոցներին բանի տեղ մի դրեք, ես դեմ չեմ։ Դուք պատկերացեք ինչա տեղի ունեցել։ Դա ինչու Ռուսաստանի համար է Ալիևի այդ խոսույթը, որ մենք ամեն դեպքում ձեր շահերը փորձում ենք։ Չէ, Ալիևը մտածում էր, որ կհաղթահարի այդ ամեն ինչը, կհամոզի եվրոպացիներին, Ադրբեջանի կարևորությունը այնքան կարևորի, որ իրան թույլ կտան այդ ամեն ինչը անեն, ժամանակը կգա, լավ պահը կստեղծի եւ ինքը կշարունակի հարձակվել Հայաստանի վրա։ Բայց քանի որ ինքը Բրյուսելում եւ Վաշինգտոնում ասել է, որ ես այս ամենը անում եմ, որովհետեւ Հայաստանն այն վրա ուզում հարձակվի, եւ որի պատճառով եվրոպացիներն ասել են, դե որ դուք հասկացու, իրար հասկացում եք երկուսը, մենք գալիս ենք ձեր երկուսի արանքը կանգնենք ու մենք կասենք, թե ով ում վրա է հարձակվում, դրա համար ինքը չկարողացավ դեմ դուրս գալ, ասեց,
ինքը չէր կարող, եթե ինքը դեմ դուրս գար նաև բացահայտ, պաշտոնապես դեմ արտահայտվեր Հայաստանի սահմանագծով և չհամագործակցեր Եվրոմիության հետ առնվազն, ներեցեք է դեպքում եզրակացություն ավելի վաղ իր նաս Ադրբեջանի հետ։ Չմոռանաք մեր պայմանագրային դաշնակցի մասին, պարոն Սաֆարյան, որի արտգործնախարարը դե արևմուտքը միշտ հետապնդում է, չէ, ռուս պաշտոնյաների, այսպես նրանք մշտապես քննադատում են, պարոն Լավրովը ասում էր, որ Եվրամիությունը փորձում է մեզ հանել Հարավային Կովկասից, ինչպես նաև նրա խոսնակը Սիրախաղի մեջ էր մեղադրում Հայաստանին, մոռանալով, որ իրենք են միլիարդավոր դոլարներ զենք վաճառել Ադրբեջան, որը կիրառվել է Հայաստանի դեմ և կիրառվում է։ Ամեն դեպքում, բայց թեման սա էր, որ նաև միջանցքային խոսույթ են նրանք զարգացնում, արդեն բաց է այդ կերպով Ռուսաստանը հայտարարում, որ մենք պետք է վերահսկենք, թե Լաչինի միջանցքն էլ իրենք պետք է վերահսկեն։ Այ ինչպես եք դուք գնահատում Ռուսաստանի ներքավ վարկագիծը և նաև ազդեցության, այսպես ասենք, չափ Հարավային Կովկասում։ Ստորության չափ անազնիվ, այդ երկու բառով կմնդագրեմ, որ Հայաստանը վերին աշնանի ազնիվ ու շիտակ եղել Ռուսաստանի հետ։ Նոյեմբերի 9-ից հետո, Ռոբերտ, ես թվարկելու եմ մի քանի առանցքային բաներ, որ դուք հասկանաք, թե ինչ ա մերժել Ռուսաստանը։ Եվ նա իրավունք չունի մեղադրելու Հայաստանին։ Մայիսի 12-ին 21 թվականի, որ Ադրբեջանը առաջին հարձակումը կատարեց և առաջխաղացումներ ու օկուպացիա իրականացրեց Կութի, Վարդենիսի, Սև Լճերի շրջանում, առաջինը ում անունն ա տվել Նիկոլ Փաշինյանը մայիսի 14-ին և ամտանգության խորհրդի հայտարարությունը։ Առաջինը մենք հրավիրել ենք ում Հայաստանի Ադրբեջանի սահմանին կանգնելու համար ու մենք հրավիրել Ռուսաստան և ՀՊԿ, առաջին իրենց ենք հրավիրել, որին հաջորդում է հունիսին, կարծեմ, թե մայիսի կեսերին Հայաստանի պաշտոնական դիմումը ՀՊԿ-ին, քանի ամիս հետո պատասխանեցին մեզ, 2-3 ամիս հետո, ինչ պատասխանեցին մեզ, ասեցին, մենք ձեր սահմանի տեղը չգիտենք, սահմանը, որ դեմարկացիա անեք, մենք կգանք։ Թեև GPS-ով իրենք են կանգնեցել Հայ և Ադրբեջանցի զինվորականները։ Այդ ստորությունն էլ արեցին, թեպետ, այո, դուք ճիշտ եք, Քարվաճարի և Քաշաթաղի շրջանները հանձնելուց հետո իրենց GPS-ներ գծում, թե որտեղ պիտի կանգնած լինենք մենք։ Այդ ժամանակ գիտեին։ Կամ էլ չեն կարողանում գշեյում բացել այդ քարտեզները և հասկանալ։ 20 թվականի դեկտեմբերին իրենք գիտեին, բայց 21 թվականի հունիսին իրենք չգիտեին մեր սահմանի տեղը։ Հիմա որին հաջորդեց հետաքրքիր բան, և որ 21 թվականի նոյեմբերի 26-ին հիշում եք, դեմարկացիայի հայտարարությունը ստորագրեց Եռակողմ, որի մասին ես խոսեցի, ինչ ասեցին, ռուսներն ասեցին, մենք քարտեզը կտանք ձեզ, այդ քարտեզով կանեք, անցելա քանի տարի, 21 թվականի նոյեմբերի 26-ից մինչև հիմա, անցելա 2 և ավելի տարիներ, այս ընթացքում Լավրովը Թեհրանում խրոխտաբար և անամոթաբար հայտարարում էր, որ քարտեզը մեր մոտ, գնացեք բախտները, փորձեք Բրյուսելում։ Չիմանալով, որ նաև Երևանում և Բաքվում է այդ քարտեզը։ Ինքը, այո, հետո ասեցին, որ ընկեր տեղը հանգիստ նստի, քարտեզը ամերիկացիները տվել են։ Ձեր քարտեզը մեզ և Ադրբեջանին տվել են ամերիկացիները։ Այդ 75 թվականի քարտեզը, այդ քարտեզ չի, քարտեզի գիծն է մայրակրկիտ։ Եկեք մի բան ֆիքսենք էլի, այստեղ անկլավների բանի քննարկում չի գնացել Բրյուսելում, անկլավի զրույց բացել է Ալիևը, որպեսի խուսափի սահմանը ճանաչելուց, եւ որ իրան պարզ հարց են տվել, դու Հայաստանի սահմանը ճանաչում ես, թե չես ճանաչում, ասել է, բա գիտեք անկլավ կա, ասել են, դե անկլավ կա, ուրեմն եկեք այդ անկլավի հարցերը լուծենք, կամ փոխանակում եք իրար հետ, պրծնում եք, կամ հլա հասկանում ենք, թե ընդեղ, եթե վերադարձվեն, այդ փոքր անկլավում պրակտիկ խնդիրներ ոնց են լուծվելու, զորքերի տեղակայում, հաղորդակցություն կապ և այլ, բադա ոնց է լուծվելու։ Եվ Եվրոպաստեր և հայկական կողմը հրաշալի գիտի, որ այդ անկլավների խնդիրը ավելի շատ տարվելու է դեպի փոխանակություն այն տեսքով, ինչ տեսքով, որ այսօր ունենք, այն ինչ կա իրենց մոտ մնում է իրանց մոտ, այն ինչ կա մեր մոտ, բայց երկուսի տարածքների գումարը պտի գումարային հաշիվ պտի մնա 29,800 և 86,600։ Հիմա վերադառնանք բանին, Ռուսաստանի պահվածքին, եւ որ Լաչինի միջանցքը փակվեց, Հայաստանը ևս մի քայլ արեց դեմ չգնալով Ռուսաստանի շահերին։
Մաքի անդամության խորհրդի բանաձևի տեքստը, հայտարարության տեքստը, որ անցած տարի ձախողվեց դեկտեմբերին, այդ տեքստով Հայաստանը խնդրել էր բոլոր երկրներին, որ գոնե համաձայն լինեն նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարության հիշատակմանը. Ես ես պարզ ասեմ, թե դա ինչ նշանակում է, դա նշանակում է միջազգայնացնել Ռուսաստանի մանդատը խաղապարական։ Եվ ՄԱԿ-ն ընդունի այդ։ Այո, եւ ՄԱԿ-ը անուղղակիորեն ճանաչում էր նոյեմբերի 9-ից հետո ստեղծված իրավիճակը եւ նոյեմբերի 9-ից հետո ռուսական զորքերի ներկայությունը տարածաշրջանում։ Հանուն Հայաստանի բազում երկրներ դեմ գնալով իրենց անձնական ցանկություններին համաձայնում են դրան։ Համաձայնում են, ասում են, լավ, Հայաստան, քեզ սիրում ենք, քո համար սահանում ենք, այլ պարագայում մենք ռուսական գործոնը, այն էլ ուկրաինական պատերազմից հետո չէին ճանաչի դա, ով է տապալել այդ հայտարարության ընդունումը, Ռուսաստանը, Մարիա Զախարովայի երկիրը, բերում է կես էջանոց տեքստի մեջ, ներկայացնում է մեկ ու կես էջանոց առաջարկություններ, առաջին նախադասության մեզ պետք է Ռուսաստանին գովեք, երկրորդում էլ պետք է գովեք, երրորդում էլ պետք է գովեք, չորրորդում էլ պետք է գովեք, հինգերորդում էլ, վեցերորդում էլ, մեկ ու կես էջ, կատակ եք անում, կես էջա ռեզոլյուցիան, գիտեք ՄԱԿ-ի անդամության խորհրդի ռեզոլյուցիան էլ թե երկար չեն ելնում, 53-54 թվականն էլ է կարճ եղել, մեկ ու կես էջ իրանց մասին բնականաբար տապալելու են տարել, որ իմանալով, որ աշխարհը դա չի։ Բայց եթե Ռուսաստանի համար կարևոր էր, եթե Ռուսաստանը, եթե Պուտինը Էրդողանի հետ սիլիբիլիների մեջ էր, եթե Պուտինը չեր ծախել Ղարաբաղը, հանուն Ղրիմում եւ Ուկրաինայի շուրջ թուրք-ադրբեջանական տանդեմի սատարման, եթե չեր ծախել, ինչ չեր ուզում միջազգային ազգ, բայց ինչ էին տրտնջում, որ մեր մանդատը երկարացեք, բայց ինչ էին բանից Սոչի հանդիպումից առաջ, ինչ է Նիկոլ Փաշինյանի առաջարկությունը չընդունեցին, չէ որ Նիկոլ Փաշինյանը Բրյուսելից Պրահայից հետո հայտարարել, ասել է, ես համաձայն եմ, որ Ղարաբաղում ռուսական խաղապահները մնան 20 տարի, ես համաձայն եմ, որ ռուսական առաջարկը, Խովաևի առաջարկը, որ օգոստոսին բերել էր Երևան 2021 թվականին, ներողություն 22 թվականին, ես համաձայն եմ, որ գրվի, որ Ղարաբաղի կարգավիճակի հարցը թողնում ենք ապագային։ Բա այսքան բանն արել է Հայաստանը։ Ի դեպ ուշադրություն դարձեք, այնքան ստոր վարկագից են որդե գրել, Պրահյան փաստաթուղթ, որտեղ Հայաստանը ստորագրած լինի, որ Ադրբեջան Ղարաբաղը մտնում Ադրբեջանի կազմի մեջ, չկա։ Դա հասկանա ողջականություն է ճանաչում։ Ընդհանուր սկզբունքը, այո, եւ չկա նաեւ փաստաթուղթ առայժմ, որի տակ ստորագրած լինեն Ադրբեջանը եւ Հայաստանը, եւ որի մեջ լինի Ալմաթի պայմանագիրը, հիշատակումը։ Կամի փաստաթուղթ, որի տակ դրվել է Նիկոլ Փաշինյանի եւ Ալիևի ստորագրություն, դա որ փաստաթուղթ է, Ռոբերտ ջան։ Սոչի օկտեմբերի 14-ի հայտարարություն, 14-ի կամ 16-ի։ Այսինքն, այն ինչու մեղադրում են Նիկոլ Փաշինյանին եւ Հայաստանին, արել են իրենք։ Իրենք են Պրագայում չի արվել դա։ Բա որ Պրագայում ստորագրել են, ինչիա Պրագայից էս կողմ արևմուտքը Եվրոպան ընկած Ալիևին ուզում Բրյուսել տանի, որ ստորագրի։ Բա որ Հայաստանը ստորագրել էր Արցախի հանձնումը, ինչի ենք միջև մա սպասում, որ Ալիևը գնա ստորագրի։ Բայց դուք եք ստորագրել տվել դա, բացեք Սոչի հայտարարություն 2022 թվականի, որը տեղի է ունեցել Պրագայից հետո, եւ դուք ստորաբար ստորագրել եք տվել դա, դուք ստորագրել եք տվել, որ խաղաղության պայմանագիրը պիտի հենվի Պրագայի պայմանավորվածության վրա, ներողություն, Ալմաթի պայմանագրի վերահաստատումով, տարածքային ամբողջականության ճանաչմամբ, միմյանց տարածքային ամբողջականության ճանաչմամբ, եթե կա մի թուղթ, որը Նիկոլ Փաշինյան եւ Ալիևը ստորագրել են, դա ստորագրել են ոչ թե Պրագայում, այլ ստորագրել են Սոչիում, Պուտինի ներկայությամբ։ Այսինքն ով է Ղարաբաղը ստիպել հանձնել Ադրբեջանին։ Ստիպել է Պուտինը։ Ինչ է հայտարարել Նիկոլ Փաշինյանը հանդիպման գնալուց առաջ, դա էլ հոփաստեր են։ Հայտարարել է, ասել է, ես պատրաստ եմ ընդունել եւ ստորագրել ռուսական կարգավորման տակ, որ ռուսական զորքերը մնում են Ղարաբաղում 20 տարի եւ Ղարաբաղի ստատուսի հարթ չեմ բարձրացնում։ Այդ խնդիրը մենք քննարկում ենք տարիներ անց, երբ դրա համար հարմար առիթ կլինի։ Բայց դուք այսքանից հետո կանգնում եք Հայաստանին, մեղադրում եք, ասում եք Պրահայում գնացիք, ստորագրեցիք,
Արցախում հայտնվում եք որբի կարգավիճակով, որ նվաստացնող, ոչ միայն մեզ են նվաստացնում, այլ ձեզ են նվաստացնում ձեր դրոշը իջեցնելով, ուրեմն եւ Իվանյանում, եւ Շուշիում, եւ մնացած տեղերում, սպառնելով ռուս խաղապաների, դրանց առաջ ծեցի եք դայք ասում, ասում եք, հիմա ինձ ասացեք, խնդրեմ, Հայաստանը այսքան ժամանակ ոչ մի հակառուսական քայլ չի արել, բայց սիլիբիլի է անում ուկրաինացիների հետ, կներեք, դա լուրջ չի, իսկ դերեցեք, եթե Աննա ուրեմն Հակոբյանի այցը հումանիտար բեր տանելու համար, այն էլ Ուկրաինայում ունենալով ապրող հայկական մեծականակ սփյուռք եւ շատ ավելի ազդեցիկ ու հարգված, քան Ռուսաստանն է հարգում Ռուսաստանում ապրող հայերին, մեր ուկրաինական համայնքի կարգավիճակը շատ ավելի բարձր է Ուկրաինայում, քան Ռուսաստանում հայերի կարգավիճակը։ Այդտեղ ուղղակի վերպուշկային սարքեր են խալոպ, ինչպես Ալլա Պուգաչովան կբրունտագրեր, հայ ստրուկտուրաների վերպուշկայի մասին է խոսքը, չգիտեմ, անհայրենիք, անսրբություն արարածներ, որոնք կարող են ռուսական հեռուստաեթերներից հաչել Հայաստանի վրա, այդ է նրանց կարգավիճակը, դա է նրանց կարգավիճակը, իրենք ուղղակի Հայաստանի վրա հաչացվող շնիկներ են դարձել։ Հիմա այսքանից հետո, եթե Հայաստանի առաջին տիկինը հումանիտար օգնությունատարում մի երկրի, որի ժողովրդին պես պատերազմի զոհ է, հարձակման ենթարկվել, որտեղ ապրում են հայեր, որոնք նույնպես զոհ են գնում այդ պատերազմին, կներեք, իսկ ռուսքանի պաշտոնյայա գնացել Բաքու և գնացել ծաղիկներ խոնարել շահիդների գերեզմանում, մենք նրանց մի բերան ասել ենք, դուք գնում եք ձեր դաշնակցի նկատմամբ էգզիստենցիալ գոյաբանական վտանգ ներկայացնող երկրի, արդեն իսկ Հայաստանի ու Արցախի հայերի վրա հարձակված մարդկանց գերեզմանին ծաղիկ եք դնում։ Դուք գերեզմանն ու ծաղիկն եք ասում, միլիարդավոր դոլարներ։ Բայց զենքը 2007 թվականից, որ սպառողական, այս հարձակողական սպառազինություն էին մատակարարում, մահաբեր զինատեսակներ էին բանա, այն ժամանակ մենք, որ ասում էինք, էդ ինչ եք անում, Սերժ Սարգսյանը ընդամենը մի անգամ համարձակվեց Լատինական Ամերիկայի երկրներից, այն էլ 2016 թվականին, ուշադրություն դարձեք, 2007-ից սկսել են Ադրբեջանի զենք ծախերը, մեծ գործարքները կնքել, 2016-ին, եւ որ առաջի անգամ Հայաստանի Հանրապետության իշխանությունը, Սերժ Սարգսյանը Լատինական Ամերիկա շրջագայության իր շրջանակներում ասեց, հայ ժողովուրդը մտահոգված է, որ Ռուսաստանը զենք է վաճառում իր ճշնամուն, Ռուսաստանի փողվարչապետը ասեց, Հայաստանում Սերժ Սարգսյանը փորի լուծա անգել, բերաններություն, բերանի լուծա, Սլավեսնի պանոս, ինչ բերանից արտաթորում է, այդ են պատասխանել մեզ, այդքան լկտի են պատասխանել մեզ, եւ դրանից հետո արդեն Սեյրան Օհանյանը, պաշտպանության նախարար, հիշեցնեմ, եւ որ հարց էին տալ լրագրողներն, ասում էին, ինչ կասեք, ասում էր, մենք վերահսկում ենք Ռուսաստանի եւ Ադրբեջանի ռազմատեխնիկական համագործակցությունը, իսկ Էդուարդ Դալբանդյանը, Սերժ Սարգսյանի նախարար, ասում էր, դա բիզնես է, այսինքն կրկնում էր այն, ինչ ռուսներն էին մեզ ասում, այդ բիզնեսով մենք 5000 մարդ դրեցինք գետնի տակ։ Շատ կարճ, պարոն Սաֆարյան, Արմեն Գրիգորյանը խոսում էր կամ ևրաինտեգրման ճանապարհով գնալու հավանականության, կամ ոչ բլոկային կարգավիճակ ունեցող պետության մասին ասելով, մենք լսում ենք այդ քննարկումները եւ ըստ էության փորձում ենք հասկանալ, որ գործիքը կարող է ապավել Հայաստանի այսպես անվտանգությունը, զարգացումը։ Այի ձեր կարծիքով ձեզ տեսանելի է, որ ուղիով կգնա Հայաստան։ Հայաստանը այլ ընտրություն չեն թողել, քան գնալ ձեր ասած երկու ճանապարհով։ Ես իհարկե ոչ բլոկային ստատուսի հետ կապված հասկանում եմ Երևանի մտահոգությունները, որովհետև եթե Թուրքիան կարողանում է լրջագույն վետո դնել Շվեդիայի անդամակցության առաջ և Միացյալ Նահանգների ճնշումների տակ միայն կարող է Թուրքիան վերացնել իր վետոն, այն էլ որոշակի սակարկության դաշտում, ենք պատկացնել կարելի է մեր պարագայում ինչ կլինի եւ ինչ կպահանջի մեզանից Թուրքիան, եթե հանկարծ Հայաստանը դիմի ՆԱՏՕ-ի անդամակցության առումով։ Բայց հիմա ԵՄ-ի, դե գիտեք ինչ, դուք չունեք Եվրոմիությունում այլևս որևէ երկիր, որը ՆԱՏՕ-ի անդամ չէ, բոլորը ՆԱՏՕ-ի անդամ են գնում այդ պրոցեսը։ Հիմա, այսինքն, այո, այո, սկանդինավյան երկրների պարագայում մի փոքր այլ ստատուս է եղել Ֆինլանդիան, Շվեդիան, գիտեք, արդեն դա էլ փոխվեց, այսինքն ՆԱՏՕ-ն համարվում է Եվրոպա
Միության, Եվրոպայի տարածքի ռազմավտանգային երաշխավորությի 1, բայց ՆԱՏՕ-ն ինքն էլ ճգնաժամի մեջ է, ոչ պակասչապով, քան ՀԱՊԿ-ն։ Համաձայնությունները իհարկե տեղին չի, որովհետև նույնիսկ ՀԱՊԿ-ն ծաղրանկար էլ չի համարի, որքան էլ այն անվանում էին Պուտինի ՆԱՏՕ, այնուամենայնիվ, որոշ դեպքերում այնտեղ էլ Թուրքիան ինքը պրոբլեմա դարձրել, դրա համար այսպես ճկուն ալյանսները Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ի այլ անդամ երկրների ու այլ երկրների, ասենք Ուկրաինայի, Հնդկաստանի, Ճապոնիայի և այլ Իսրայելի հետ, դրանք այլ ՆԱՏՕ անդամ դաշնակցի կարգավիճակն է։ Հիմա ես չգիտեմ ինչպես կգնամ, միանշանակ մի բան այսքան երկար իմ փաստարկումներից հետո մի բան ակնհայտ է։ Ռուսաստանը ինքը վաճառել է Արցախը, և այս տեմպերով ինքը վաճառելու է նաև Հայաստանը։ Եվ եթե Հայաստանը ժամանակը ճիշտ չգնահատեց, ապա այո, մենք կանգնելու ենք նաև Հայաստանը վաճառելու, Թուրքին վաճառելու առջև։ Եվ Ռուսաստանի կողմից այս վերջին տարիների մեղադրանքները մի բանի նպատակ ունեն՝ մեղքը գցել Հայաստանի վրա։ Այսինքն ասել, որ դա տեղի է ունենում Հայաստանի պահվածքով։ Մենք քննարկեցինք, չէ՞, փաստերով ապացուցեցի, որ Ռուսաստանը ինքն է Էրդողանի քմաճույկները բավարարել և թույլ տվել, որ սեպտեմբերի 19-ին հարձակվեն Արցախի վրա, որովհետև Սոչիի հայտարարությունը հենց դրա մասին էր, Սոչիի հայտարարությունը, իսկ հիշեք հոկտեմբերի 16-ի այն շրջանը, և որ ուկրաինացիները իրենց կոնտրհարձակում արդեն սկսել էին Պուտինից խլել ինչը, Խերսոն, Դոնեցկի մի մասը և այլ և այլն, և ռուսները մտահոգված էին, որ իրենք կկորցնեն նաև Ղրիմը, եթե Թուրքիան հանկարծ Թուրքիային բերեն այլ դաշտ, և ինք Սևծովում մնա միայնակ։ Դրա համար է կայացել էս Ղարաբաղը, ուրեմն ուկրաինական պատերազմի դիմաց այս ֆորմուլայով սակարկությունը, և հիմա Ռուսաստանը շարունակում է այդ նույն գիծը, որ Հայաստանը ինքը այդ ֆլիրտներ է անում, դուք եք ասում սիրախաղ է անում, այսինքն դուք չեք ասում, էլի դուք ցիտում եք Մարիա Զախարովային, հա, մենք սիրախաղ ենք անում եւ այլ եւ այլ, այս ամեն ինչ ուզում ասի, որ ձեր հետ վատ բան է պատահելու, որտեղ իրենք գիտեն, որ իրենք ծախել են եւ ծախում են տարածք առ տարածք, փառուխ առ փառուխ, աղավնու առ աղավնու, սուս առ սուս, բերձոր առ բերձոր, որոնք չպիտի տրված լինեին ըստ նոյեմբերի 20-ին, բայց տրվել են, և հիմա հերթը հասել է արդեն Հայաստանին, ծախելու էլ բան չի մնացել բացի Հայաստանը, հիմա ուղղակի իրենք Հայաստանին մեղադրանքներ են ներկայացնում, որ այդ ինչ որ արվում է, դուք եք մեղավոր։ Ես ասած, չէ, Պրահայում չկա փաստաթուղթ ստորագրած, բայց Պրահայից հետո 10 օր հետո Պուտինը ստորագրել է տվել Նիկոլ Փաշինյանին եւ Ալիևին, եւ դա ստորագրել է տվել, որովհետեւ ինքը Էրդողանի հետ պայմանավորվել էր, որ Ղարաբաղը հանձնելու է, եւ երբ որ այս ամռանը Էրդողանը ՆԱՏՕ-ի գագաթաժողովից ասում էր Պուտինը ինձ բան է խոսք տվել, ճիշտ էր ասում, մենք տեսանք սեպտեմբերի 19-ին, այդ խնդիրը, որ Ղարաբաղի վերնախավը ցավոք սրտի, ցավոք սրտի այդ քողածածկույթը ապահովեց, տվեց առիթը Ալիևին հարձակվելու այնտեղ իրականացված իշխանապողությամբ, միամտորեն հավատալով, որ Ռուսաստանը իրեն չի ծախելու, այն էլ պարզվեց ոչ միայն չի ծախելու, այլ նույնիսկ Արայիկ Հարությունյանով, Բակո Սահակյանով, Արկադի Ղուկասյանով և մյուսներով ուղղակի հանձնելու է Ալիևին նույնպես որպես ռազմավար։ Այդքան միամիտ էին, որ Հայաստանը իրեն զանգում ասում են վերտալյոտ նստեք եկեք, իրենք ասում են չէ, դեռևս հույս փայփայելով, որ իրենց չեն հանձնելու Ալիևին, բայց իրենց էլ ծախեցին, իրենց էլ ուղարկեցին Ադրբեջանի բանկ, որովհետև այնուամենայնիվ որպես Լեռնային Ղարաբաղի օրինական ընտրված այսպես ասած իշխանության ներկայացուցիչ տարբեր ժամանակներ, իրենք այնուամենայնիվ այդ Արցախի պետականության սիմվոլիկան կրում են, և Ալիևը դա է բանդարկել ընդեղ, ոչ թե անձերի, ոչ թե պատերազմի հանցագործների կամ չգիտեմ ինչի։ Եվ հիմա, եթե Հայաստանը այդ քայլեր նարակ չանի, այո, մենք նաև կանգնելու ենք Ռուսաստանի կողմից Հայաստանը վաճառելու փաստի առաջ, և նա էլի շարունակելու է մեղադրել, որ դուք արեցիք, Պրահայում էսպես արեցիք, Ֆրանսիայի հետ էսպես արեցիք, Աննա Հակոբյանը գնաց Կիև, Նիկոլ Փաշինյանը գնաց Փարիզի խաղաղության ֆորումին մասնակցեց, Սուրեն Պապիկյանը գնաց Ռոմ, և էսպես բոլոր մեղադրանքները ներկայացնելու է, բայց տակը թաքցնելու համար, որ ինքը Էրդողանի առջև այլևս ենթակա է։ Եվ սա է, որ պիտի հայաստանը հասկանա, որ Ռուսաստանը
Ռուսաստանի անվտանգային շահերը այլևս խիստ հակասության մեջ են Հայաստանի շահերի հետ եւ այդ որոշում պիտի արագ կայացվի։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան, Factor TV-ում հյուրընկալել ենք միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի հիմնադիր Սեփան Սաֆարյան։ Որոնք են հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքային իրավունքները։ Հաշմանդամություն ունեցող աշխատողների անվտանգությունը եւ առողջության պահպանումը երաշխավորվում են օրենքով։ Արգելվում է խտրականությունը հաշմանդամություն ունենալու պատճառով։ Աշխատանքի ծավալների կամ հաստիկների կրճատման ժամանակ հավասար պայմանների առկայության դեպքում աշխատանքում մնալու նախապատվությունը տրվում է հաշմանդամություն ունեցող աշխատողին, հարազատին, որը զբաղվում է ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակմամբ հաշմանդամություն ունեցող նախկին զինծառայողի խնամքով։ Մասնագիտական հիվանդության կամ աշխատանքային խեղման պատճառով աշխատունակությունը կորցրածի աշխատատեղը եւ պաշտոնը պահպանվում են մինչեւ աշխատունակության վերականգնումը կամ հաշմանդամություն ունեցող անձ ճանաչելը։ Աշխատատեղը պահպանվում է, եթե անձը ժամանակավոր անաշխատունակության մեջ է գտնվել ոչ ավելի քան 6 ամիս անընդմեջ կամ 1 տարվա ընթացքում ոչ ավելի քան 180 օր։ Հաշմանդամություն ունեցող աշխատողը կարող է դիմել գործատուին օրենսդրությամբ սահմանված կարգով խելամիտ հարմարեցումներ ստանալու համար։ Խելամիտ հարմարեցումներ են աշխատավայրը մատչելի դարձնելը, աշխատանքային ճկուն գրաֆիկ սահմանելը, աջակցող սարքեր եւ ծրագրեր ձեռք բերելը, պարտականությունները վերանայելը։ Հաշմանդամություն ունեցող աշխատողի պահանջով բժշկական եզրակացության հիման վրա կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Արտաժամի աշխատանքի նա կարող է ներգրավել միայն իր գրավոր համաձայնությամբ, եթե բժշկական եզրակացությամբ արգելված չէ։ Հաշմանդամություն ունեցող աշխատողին կարող է տրամադրվել չվճարվող արձակուրդ բժշկական եզրակացությամբ սահմանված ժամկետներում, սակայն ոչ ավելի քան 30 աշխատանքային օր տարվա ընթացքում։